Այսօր Շիրակի պետական համալսարանում էր Դանիայից քաղաքների բրենդավորման մասնագետ Հյորտուր Սմարսենը։ Համալսարանի արվեստի, միջմշակութային հաղորդակցության և զբոսաշրջության, գործարարության և վարչարարության ամբիոնների ուսանողների հետ հանդիպումը սկսվեց ուղեղային մարզանքով, շարունակվեց բրենդների հաջողված պատմությունների օրինակների ներկայացմամբ։ It's maybe not a good idea to wait for the government to bring you jobs and bring you solutions, because that might not really be what you want in the future. It's much better to think about what can I do myself? What can I build up myself? What kind of a team can I put together? What kind of a concept can I create that delivers something new in the city? Իսկ երրորդ բանը, որ մենք սովորեցինք այս պատմությունը, դա այն է, որ պետք չի սպասել, որ մեկը գա ձեր համար ինչ-որ մի բան ստեղծի, որտեվ երբեմն դա է բացարձակ այն չէ, ինչ որ ձեզ պետք է կամ այն չէ, ինչ որ դուք սպասում եք, պետք է միշտ մտածեք, իսկ ես ինչ կարող եմ անել, ինչ մարդիկ ունեմ, ինչ թիմ կարող եմ հավաքել, ինքս ինչ եմ կարող անել այստեղ. Something that makes sense for you, something that is the future that you want to build up for yourself. Մի ապագա, որը որ դուք ինքներդ կուզեիք տեսնել ձեր համար, կարող եք ինքներդ ստեղծել։ Փորձագետը, որն աշխատել է ճգնաժամային իրավիճակներում հայտնված ու զարգացող երկրներում, նշում է, բրենդավորումը կարևոր է հատկապես բիզնեսի զարգացման համար. մարդիկ, պատմություններ, առարկաներ, մշակութային վայրեր, գրական հերոսներ և նույնիսկ ծովային հրեշներ. Կարևոր չէ, ինչի տեսքով կլինի բրենդը, կարևորն այն ճիշտ ներկայացնելն է և արդյունքում ունենալ բրենդ, որը ճանաչելի կլինի աշխարհում։ Կարևոր է նաև հիշել համագործակցությունների մասին, նույն համագործակցել նույն Թիֆլիսի հետ, նույն Երևանի հետ, եւ օրինակ ստեղի հյուրանոցները պետք է միասին համագործակցեն, որտեղ օրինակ Թիֆլիսում շատ լավ է զարգացած туриզմը եւ շատ մեծ հոսք է այնտեղ մարդկանց, եւ պետք է դրանից ընդհանրապես օգտվել, ոչ թե դա դիտարկել որպես ինչ-որ մրցակցություն։ Ուշադրության կենտրոնում պահել քաղաքի պատմությունն ու ճարտարապետությունը, զարգացնել զբոսաշրջությունը, օգտագործել ներդրողների, հետաքրքիր ու տաղանդավոր մարդկանց հնարավորությունները։ Սմարսենի խոսքով քաղաքի զարգացման ծրագիրը միայն բրենդավորում չի ենթադրում։ Շատ կարևորություն ունեն առաքելության տեսակետից, շատ մեծ կարևորություն մեր տարածաշրջանը եւ հատկապես մեր սիրելի Գյումրին զարգացնելու տեսանկյունից, ասեմ անկեղ։ Կան բոլոր նախադրյալները եւ ինտելեկտուալ հնարավորությունները եւ մարդկային ռեսուրսերը, թվում է սերն ու ցանկությունը եւս։ Հանդիպման ավարտին Հյորտուր Սմարսենը հրավեր ստացավ Շիրակի մայր բուհից համագործակցությունը ճանաչողականից կրթական ոլորտ տեղափոխելու մինչեւ անգամ ղեկավարելու ուսանողների ավարտական կամ մագիստրոսական աշխատանքները։ Մերի Աղաբաբյան, Մարտին Գևորգյան, համալսարանական լրագիր։